Համաշխարհային առողջապահական կազմակերպությունը վերջին ժամանակներում, կարելի ասել մոտ 30 տարի, վերաիմաստավորել է առողջության գաղափարը և ավելի ընդլայնված երևույթ է առողջությունը, որը նշանակում է, որ ամենակարևոր միտքը, որ այնտեղ հնչում է սահմանման մեջ, որ առողջությունը և մասնավորապես հոգեկան առողջությունը միայն հիվանդությունների կամ սիմպտոմների բացակայությունը չէ, այլ նաև անձի կողմից, մարդու կողմից կյանքով բավարարվածության զգացումն է և լիարժեք գործառնությունը կյանքում։ Հոգեբանական գիտության մեջ կարելի ասել այս հարցին բավական մեծ անդրադարձ կա և այս ընդլայնված մոտեցումը շատ ավելի լավ տեսանելի է և նկարագրվում է, բացատրվում է հումանիստական կամ ֆենոմենոլոգիական մոտեցումների կողմից, որտեղ կենտրոնում է ոչ թե հիվանդությունը, մարդու խոցելի կողմերը, այլ անձը ամբողջությամբ, և անգամ կարելի ասել մարդու արժանիքները, ուժեղ կողմերը, ռեսուրսները։ Եթե մի քիչ հետ գնամ և հիմնավորեմ ինչու ասա կարևոր, նկարագրեմ անձի դրդապատճառային ոլորտը, մեծ հաշվով մենք կարող ենք ասել և հումանիստական հոգեբանության մեջ անձին դիտարկում են երկու խումբ դրդապատճառներ, որոնք շատ կարևոր են մարդու համար։ Մի խումբը մենք կարող ենք անվանել կարիքի պահանջմունքներ, կարիքից դրդված, վարկը պայմանավորված է կարիքից դրդված, իսկ մյուս խումբ ուրեմն դրդապատճառները մենք կարող ենք անվանել աճի պահանջմունքներ։ Որն է տարբերությունը, եթե առաջին խումբ դրդապատճառները, պահանջմունքները օգնում են մարդուն պահպանելու իր գոյատևումը ֆիզիկական և նաև հասարակության մեջ և ուղված են որոշակի դեֆիցիտի լրացմանը, ապա երկրորդ խումբ պահանջմունքները ուղված են անձի զարգացմանը և մեծ հաշվով սրանք օգնում են, որ մարդը այս պահանջմունքների բավարարումը տալիս է մարդուն կյանքով բավարարվածության զգացում և ի վերջո երջանկության զգացում։ Եթե առաջին խումբ պահանջմունքների բավարարումը շատ կարևոր է, որպիսի, եթե գանք առողջության դաշտ, որպիսի մարդը չի հիվանդանա, այսպես ասենք, հա, տարբեր իմաստներով, սոմատիկ կամ հոգեկան հիվանդության դեպքում, ապա երկրորդ խումբ պահանջմունքները կարևոր են, որ մարդուն դուր է գալիս, որ ինքը ապրում է, ոչ թե ուղղակի գոյատևում է, այլ ինքը ինքն իրականացվում է, զարգանում է, վայելում է կյանքը, իմաստ է հաղորդում այդ կյանքին, հա, իմաստավորում է իր կյանքը։ Ինչու է սա կարևոր հոգեկան առողջության համար, ժամանակակից ուսումնասիրությունները շատ են անդրադառնում այս հարցին և ցույց է տրվում, որ այս պահանջմունքների բավարարումը հնարություն է տալիս մարդուն կենսակայուն լինել, դիմակայուն լինել դժվարությունների, ստրեսների հանդեպ, անախորժությունների, դժբախտությունների հանդեպ մարդը կարողանում է դիմադրել դրանց։ Դա չի նշանակում, որ ինքը չի ապրում դրանք կամ չի խոցվում, ուղղակի ավելի հեշտ և արագ է կարողանում վերականգնվել և բացի վերականգնվելուց հաղթահարում է և միգուցե կարելի ասել վերաիմաստավորում է իր կյանքը, որակապես նոր ընկալում է տեղ ունենում իր կյանքում։ Եվ այստեղ ուղղակի օրինակ բերեմ սրա հետ կապված, ինչ վերաբերում է հետ-տրավմատիկ ստրեսին, վերջին ժամանակներս խոսում են նաև հետ-տրավմատիկ աճի մասին։ Հեղինակներից մեկը, բավականին հայտնի գիտնական հոգեբանության մեջ, Մարտին Սելիգմանը, ասում է, որ պատճառը իհարկե ունենում է ազդեցություն մեր հոգեկան առողջության վրա, բայց պատճառը նաև հանդիսանում է հիմք զարգանալու, վերաիմաստավորելու, առաջ շարժվելու, ավելի ընդլայնվելու և վերջի վերջո երջանկության զգացողություն ունենալու։ Հիմա անդրադառնամ երջանկության զգացողությանը, քանի որ այս մտահոգություններից ելնելով շատ ուսումնասիրություններ կան, իսկ ինչ է երջանկությունը։ Բնականաբար այդ հարցին անդրադարձել են հին ժամանակներից, բայց ես անդրադառնամ հոգեբանության դաշտում ինչ ուսումնասիրություններ, ինչ հասկացություններ կան։
տարբեր հասկացություններ են օգտագործում, եւ երջանկություն, եւ անձնային առողջություն հասկացությունն է օգտագործվում, եւ սուբյեկտիվ բարեկեցություն հասկացությունն է օգտագործվում, հոգեբանական բարեկեցություն հասկացությունն է օգտագործվում։ Ես բոլորին չեմ արադառնա, ընդհանրական կխոսեմ եւ կմիավորեմ այն հիմնական բաղադրիչները, որոնք որ կարեւոր են բոլոր հասկացությունների համար։ Սակայն մինչ այդ նաև կցանկանայի անդրադառնալ մի հետաքրքիր գիտնականի, նաև Դանիել Կանեման, որը տնտեսագետ է, բայց հոգեբանության մեջ մեծ ներդրում ունեցավ եւ իր ուսումնասիրությունները վերաբերում էին որոշումներ կայացնելուն, մարդու վարքում ինչպես է մարդը որոշում կայացնում։ Եվ ինքը եւս անդրադարձել է երջանկության թեմային։ Եվ ինքը նշում է, որ երկու կողմից մենք կարող ենք դիտարկել երջանկությունը։ Եվ այդ երկու կողմը կապված է մեր եսի երկու կողմի հետ։ Որոնք են դրանք։ Մի մեր եսը ապրող եսն է, որը գտնվում է ներկայում, բաց է փորձառությանը եւ վերապրում է այն։ Եվ այդ մի կողմը մեր եսի ավելի շատ վիճակի հետ է կապված մեր, թե մենք ինչ վիճակ ենք ապրում։ Մյուս մեր եսը հիշող եսն է, կամ պատմող եսն է, հա, կամ վերհիշող եսն է, որը անդրադառնում է մեր անցյալին մինչ այս պահը։ Սովորաբար այս միտքն էլ կա, որ ներկան իրականում դա շատ կարճ է, մոտավորապես 3-ից 5 վայրկյան է ներկան, այսինքն այն, ինչը ընկած է այդ 3 կամ 5 րոպեից առաջ, հա։ Այստեղ ինքը օգտագործում ավելի շատ կյանքով բավարարվածություն հասկացությունը, ոչ թե երջանկությունը։ Ապրող եսի դեպքում ինքը երջանկություն օգտագործում, իսկ հիշող եսի, վերհիշող եսի դեպքում ինքը ասում է, որ մենք գնահատում ենք մեր անցյալը եւ մենք ընդհանուր առմամբ գնահատական ենք տալիս, եւ դա երևում է նրանում, մենք բավարարված ենք կյանքով, թե բավարարված չենք կյանքով։ Այդտեղ իհարկե էլի շատ ուսումնասիրություններ կան, թե ինչն է ավելի կարևոր, երբ որ մենք գնահատում ենք մեր կյանքը։ Իհարկե շատ կարևոր են իրադարձությունները, որոնք որ տեղի են ունենում մեր կյանքում, ավելի սուր իրադարձությունները, ավելի ազդեցիկ իրադարձությունները, բայց նաև շատ կարևոր է իրադարձության ավարտը ինչպիսին է լինում։ Շատ տարբեր ուսումնասիրություններ կան, ցավի ուսումնասիրության հետ կապված, հիվանդության ճանապարով անցնելու, երբ որ մարդը հետո վերհիշում է, ինչպես է ինքը անցել, շատ հետաքրքիր օրինաչափություն է դուրս բերում, ոչ թե կապված է տևողության հետ, թե ինչքան է տևել այդ բացասական հույզերով լի, հա, իրադարձությունը, այլ ավարտը ինչպիսին է եղել։ Եվ կոնկրետ կանմնը նշում է, որ շատ հաճախ մենք հակված ենք ավելի շատ գնալ դեպի անցյալ եւ գնահատել մեր կյանքը եւ դատողություն անել, արդյոք երջանիկ ենք մենք թե ոչ, եւ շատ հաճախ թերագնահատում ենք մեր ներկայի ապրումները, որոնք որ տեղի են ունենում։ Եվ այսպիսի մի խորուրդ է իր կողմից, որ ցանկալի է, որ երկուսն է բալանսավորել։ Մեր հիշող եսը չմոռանա նրա մասին, որ մենք նաև ներկայում գտնվում ենք եւ որոշակի ապրումներ ենք ունենում, եւ այդ ապրումների մեջ ունենում ենք նաև դրական ապրումներ։Մարտին Սելիգմանը, որը պոզիտիվ հոգեբանության հիմնադիրն է, եւ ինքը անպայման սա նշում է իր տարբեր հոդվածներում, տարբեր հանրային ելույթներում, որ պոզիտիվ հոգեբանությունը դա երջանկագիտություն չէ։ Պոզիտիվ հոգեբանությունը ավելի շատ վերաբերում է նրան, որ մենք կարողանանք ուսումնասիրել մարդու ուժեղ կողմերը, մարդու արժանինքները, մարդու որոշում կայացնելու կարողությունը, պատասխանատվությունը, և զարգացնենք դրանք։ Իր մոտեցման մեջ նա առադառնում է մի քանի բաղկացուցիչ մասերի, թե մեծ հաշվով ինչից է, ինչն է նպաստում, որ մենք մեզ ավելի երջանիկ զգանք կամ կյանքով բավարարված զգանք։ Առաջինը դա դրական հույզերն են, որոնք որ մենք ունենում ենք։ Եվ ինչքան շատ ենք մենք ունենում դրական հույզեր, իհարկե ընդհանուր առմամբ մենք մեզ ավելի երջանիկ ենք զգում։ Սրա հետ կապված էլի շատ տարբեր ուսումնասիրություններ կան, երևի մի քանի բան նշեմ այստեղ, միգուցե հետաքրքրի ու կընդրին։
մեր անձնային գծերը, որոնք մեծ հաշվով պայմանավորված են մեր նյարդային համակարգով, մարդիկ տարբերվում են։ Կան մարդիկ, որոնք ավելի շատ են ունենում դրական էմոցիաներ, կան մարդիկ ավելի շատ են ունենում բացասական էմոցիաներ։ Այ օրինակ էքստրավերտները, կարծես թե բնածին ավելի հակված են շատ ունենալու բնական հույզեր, իսկ օրինակ նեյրոտիզմով այն մարդկանց մոտ, ում մոտ այս անձնային գիծն է արտահայտված, ավելի շատ հակված են բացասական հույզեր ունենալու։ Բայց իհարկե մեր ժառանգականությունը, մեր կյանքում, մեր վարքում նո մոտավորապես մենք կարող ենք ասել, որ մոտավորապես 40-ից 50%-ով է պայմանավորում մեր վարքը։ Մնացածը արդեն այն է, թե մենք ինչպես ենք ապրում, ինչ որոշումներ ենք կայացնում, ինչ նպատակներ ենք դնում, ինչ միջավայրում ենք ապրում, ինչպես ենք ազդվում այդ միջավայրից։ Մյուս կողմից իհարկե կարելի է ասել, որ ժամանակակից հասարակությունը, սպառողական հասարակությունը շատ հնարություններ է տալիս մարդուն, այսպես շատ ունենալու բացասական հույզեր, որ իրականում վատ չէ, բայց վատ այն է, որ դա կայուն չի, դա տևական չի, և դրական հույզերի դեպքում փոխվում է նաև մարդու ֆիզիոլոգիան, և կարծես թե կախվածություն է առաջանում է դրական հույզերից, և մարդը անընդհատ ուզում է այդ դրական հույզերը ունենալ, որպեսզի կարծես թե տևական սարքի դա։ Բայց իրականում դա վիճակ է, և հույզը, այո, շատ լավ է, բայց տևական լինելու համար մեզ ուրիշ բաներ են պետք, որպեսզի մենք ընդհանուր առմամբ կարողանանք ավելի կայուն երջանկության զգացում ունենանք։ Դրա համար ես անդրադառնամ մյուս բաղադրիչներին, որը ևս կարևոր են։ Երկրորդ բաղադրիչը, կարելի ասել, դա մեր հարաբերություններն են։ Ընդհանրապես մարդու համար շատ կարևոր են հարաբերությունները, և մարդու եսի ձևավորումը հենց պայմանավորված է նրա հետ, թե ինչ կապվածություններ ինքը կձեռք բերի փոքրիկ երեխայի դեպքում, ինչպիսին կլինի իր կապվածությունը իր առաջին հերթին, իհարկե մոր հետ, հետո հարազատների հետ, և շատ կարևոր է, որ այդ կապվածությունը լինի բնականաբար անվտանգ, և շատ կարևոր է, որ մարդուն ընդունեն, որ մարդը գնահատված ու քննադատված չլինի, որպիսի ընդունվի այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա, և ինքն էլ ընդունի մյուսներին այնպիսին, ինչպիսին, որ նրանք կան, և առաջանա նշանակալի հարաբերություններ, կապվածություն, նշանակալի հարաբերություններ, խորը հարաբերություններ, որոնք որոշակի արժեք են տալիս մարդուն, իմաստ են հաղորդում իր կյանքին։ Իհարկե կարելի ասել, որ մեզանից անհրաժեշտ է որոշակի հմտություններ, հարաբերություններ ստեղծելու և պահպանելու համար կարևոր են որոշակի հմտություններ, որպիսի մեր հարաբերությունները լինեն ավելի բավարարող, ավելի ներդաշնակ, և դա մյուս աղբյուրն է, որը մեզ երջանկության զգացում է տալիս։ Երրորդ աղբյուրը, դա մեր ձեռքբերումներն են։ Շատ կարևոր է մարդու համար ունենալ նպատակ կյանքում և ձգտել այդ նպատակին։ Եվ այստեղ ևս ուսումնասիրություններ կան, և որոշակի խորհուրդներ կան, որոնք տրվում են մարդկանց, որ օրինակ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ որքան նպատակ ավելի կոնկրետ է, ավելի կարճաժամկետ է, ավելի չափելի է, այդքան մարդը ավելի շատ է ունենում ձեռքբերման, նվաճման զգացողություն, քան եթե նպատակը անորոշ է, երկարաժամկետ է, չափելի չի, հստակ չի։ Սա ևս մի աղբյուր է, որը բավարարվածության զգացում է տալիս և երջանկության զգացում է տալիս մարդուն։ Մյուս աղբյուրը շատ հետաքրքիր մի ֆենոմեն է, էլի, որ ուսումնասիրվում է, դա հոսքի ապրումն է։ Սա կապված է մեր ներգրավվածության հետ։ Ներգրավվածություն որևէ զբաղմունքի մեջ, դա կարող է լինել աշխատանքը, դա կարող է լինել հոբին, դա կարող է լինել ուղղակի, չգիտեմ, թեկուս շփում մարդկանց հետ, կամ ստեղծագործություն, հա, նկատի ունեմ, դա կարող է լինել մարդու աշխատանքը, և կարող է լինել ուղղակի զբաղմունք, որ նա սիրում է իրականացնել, և ինչն է այստեղ կարևոր, որ մարդը ներգրավված է դրա մեջ, ինքը կարծես մոռանում է իրեն, մոռանում է ժամանակը, որտև իր հիմնական կենտրոնացումը պրոցեսի վրա է, ոչ այդքան արդյունքի, որքան պրոցեսի վրա։
Եվ այստեղ մի կարևոր բան կուզենայի նշել, երբ այդ հոսքի ապրումը լինում, եւ որ խնդիրը, որին որ մենք բախվում ենք, մենք ունենք բավարար կարողություն այդ խնդիրը լուծելու համար, բայց խնդիրը մի փոքր բարդ է քան մեր կարողությունները, եւ այդ խնդիրը հաղթահարելով մենք այդ հոսքի ապրումն ենք ունենում։ Եվ վերջին բաղադրիչը, որը կարող եմ ասել եւ միտքս ամփոփել, դա իմաստն է, որքանով է մարդը իմաստավորում իր կյանքը, որքանով է ինքը նվիրվում որևէ մի աշխատանքի, մի գաղափարի, ծառայում այդ գաղափարին, որը ավելին է, քան ինքը։ Այսինքն այդ գաղափարը ոչ թե այդքան եսակենտրոն է, այլ այդ գաղափարը, որին որ ինքը ծառայում է, ուղղված է ընդհանուր մարդկանց բարօրությանը։ Եվ այս 5 բաղադրիչներից սա կարող է նաև լինել որոշակի պրակտիկ խորհուրդ մարդկանց դիտարկելու, թե որտեղ իրենք ունեն այդ աղբյուրը, այդ 5-ից որտեղ ավելի քիչ, եւ մտածեն դրան շուրջ, ինչպես կարող են ավելի, ուրեմն, մեծացնել այդ աղբյուրի դերը իրենց կյանքում։